Տիրան Աբրահամյանի հետ։ Պարոն Աբրահամյան, արդեն իսկ խոսակցություններ կային մինչև այս դրվագը, որ հնարավոր է, այո, որ հերթական անգամ նույն սցենարով Նարեկ Սամսոնյանն ու Վազգեն Սաղաթելյանը կտանեն կալանքի, կտարվեն կալանքի։ Ձեր դիտարկումները այս առնչությամբ, կանխատեսելի սցենար էր ըստ էության։ Ինչու՞։ Այն իրադարձությունը, որը ծավալվում է մեր երկրում, եւ դա ծավալվում է ընդգծված բնույթ ունենալով իշխանության քաղաքական ընդդիմախոսների դեմ, ակնհայտ էր դարձնում տարբեր ձերբակալությունները, կալանավորումները, նաև բռնության դեպքերը, որոնք մեր առօրյայի նաև ուղեկցող մի պրոցեսն են դարձել։ Երկրորդը, պետք է հաշվի առնել նաև այն հանգամանքը, որ փոդքասթը, որը վարում է Վազգենն ու Նարեկը, տարբեր հաղորդումներով, տարբեր հյուրերով նաև պայմանավորված, բավականին մեծ ռեզոնանս են առաջացնում։ Ռեզոնանս, որոնք առաջին հերթին ծառայում են ընդդիմադիր դաշտի կողմից օրակարգի տարածմանը եւ այդ օրակարգի պահպանմանը, եւ նաև մեդիայի տեսանկյունից բնական է իշխանության համար ցանկացած այսպիսի հարթակը խնդիր է, եւ պատահական չէ, որ առավոտյան նաև տեղեկություններ եղավ, որ իրավապահները ոչ միայն տղաներին են ձերբակալել, այլ նրանց հաղորդման տեխնիկան են նաև հավաքում, որովհետև կրկնում եմ, գլխավոր խնդիրը դա այդ հարթակն է, որը բավականին մեծ լսարան ունի եւ այս տեսանկյունից բնականաբար խնդիրներ է առաջացնում իշխանության համար։ Գիտեք, մի երկրում, որտեղ հոգևորականներից սկսած մինչև միջին վիճակական քաղաքացին սպառնալիք են իշխանության համար այն դեպքում, երբ որ մարդիկ կարող են տարբերվող մոտեցում կամ կարծիք ունենալ, բնականաբար նաև մեդիա ներկայացնող անձանց այս ձերբակալությունները հասարակության համար նաև ստացել են սովորական բնույթ։ Բայց նաև մեկ այլ բան եմ ուզում ասել, նկատելի է, որ իշխանությունը վերջին շրջանում ակնարկներ է անում, որոշակի դեպքում նաև ուղիղ ձևակերպումներ է հնչեցնում, սպառնալիք, որպես սպառնալիք օգտագործելով մեդիայի աշխատանքը, տարբեր լրատվամիջոցների, դրանք ուղեկցում են նաև տարբեր իշխանական գործիչների կողմից լրատվամիջոցների ներկայացուցիչների նկատմամբ վիրավորական արտահայտություններին եւ այլն, եւ ցավոք սա սրանով երկու իշխանությունը խնդիր է, նաև թիրախ է փաստացի առաջ բերում։ Առաջինը մարդիկ, ովքեր քաղաքական կամ առհասարակ տարբեր հարցերի շուրջ ունեն այլ մոտեցում, եւ երկրորդը մեդիան, մեդիայի ներկայացուցիչները, որոնք իրենց հաղորդումներով, իրենց զրույցներով, իրենց հրապարակային հայտարարություններով փաստորեն թիրախ են դառնում իշխանության համար։ Պարոն Աբրամյան, բայց նայեք, իրենք այս ամենը ներկայացնում, այսպես փաթեթավորում են որպես վիրավորանքի, մարդկանց թիրախավորման դեմ պայքար ու ասում են ու կոչ են անում, ասում են, ով որ այս ամեն դեմ է, դուք էլ նայեցեք, հաղորդում ներկայացրեք, եթե նման խնդիր եք բախվում։ Այսինքն ասում են, որ հիմքը եղել է այն, որ իրենց վիրավորել են։ Գիտեք, ընտանիք են մտել, ամբողջ դաշտը վիրավորանքներ են, սկսած քաղաքական գործիչների մակարդակում, դեռ չեմ ասում, սկսած իշխող գլխավոր դեմքից, ով ըստ էության օգտագործում է նաև ազգային ժողովի ամբիոնը, իր ֆեյսբուքյան պատը տարբեր գռեհիկ, այլանդակ, վիրավորական բնույթի հայտարարություններ տարածելու համար, եւ այն իշխանությունը, ում գլխին կանգնած անձը այդպիսի վարք է դրսևորում, առնվազն բարոյական իրավունք չունեն խոսեն այլոց վիրավորանքների մասին։ Երկրորդը, օրենսդրության դաշտը ըստ էության կարգավորում է անկախ բոլորիս կամքից դաշտը, վիրավորանքը ապաքրեականացված է, դրա համար կան այլ ճանապարհներ, որով շատ քաղաքացիներ նաև դիմում են, եւ այս դեպքում մի կողմից այս խնդիրն է առաջ գալիս, երկրորդ այն հանգամանքը, որ իշխանության տարբեր ներկայացուցիչներ, երբ որ իրենք են վիրավորում, տարբեր դրվագներ կան, տարբեր իշխանական գործիչների մասնակցությամբ վիրավորանքի, նույն հայհոյանքի կամ այլ դրսևորումների մասով, բնականաբար նրանց մասով արդարադատությունը որևէ ձևով չի աշխատում։ Այսինքն մեր երկրում ամեն ինչ անում է ընտրովի, եւ այս տեսանկյունից իրենք առաջ են բերում վարկածներ միայն այն ժամանակ, երբ որ թեման վերաբերում է իրենց նկատմամբ որևէ գործողության կամ արտահայտության։ Պարոն Աբրահամյան, սրան նախորդել է Ալեն Սիմոնյանի արտահայտությունը այս տղաների նկատմամբ, ինչին էլ ի պատասխան ըստ էության հնչել է նման արտահայտություններ։ Հիմա Ձեր կարծիքով, արդյոք Ազգային ժողովի նախագահին չպետք է ենթարկեն քրեական կամ պատասխանատվության այդ արտահայտության համար եւ վերջին ամիսները պարզ են դարձել, որ վիզդ կպոկեմ այդ արտահայտության դեպքում էլ իշխանական պատգամավորի գործողություններում հասակած չեն գտել, ականջները կկտրեմ։ Սա ինչի մասին է։ Իրականության մեջ սա խոսում է այն մասին, որ երկրում իրավական գործընթաց առհասարակ տեղի չի ունենում։ Կան մի շարք պրոցեսներ, կան դատական գործեր, քննչականի դատախազության գործողություններ, որոնք իրավաբանության մեջ չեն տեղավորում։ Իշխանությունը իրականացնում է ընտրովի արդարադատություն, համապատասխան մարմինները օգտագործում է որպես մահակ, տարբեր քաղաքացիներին պատժի ենթարկելու համար։ Դա կլինի հետապնդումների ձևով, դա կլինի կալանքը որպես խաբման միջոց եւ որպես այս դեպքում պատժի միջոց օգտագործելու ձևով եւ այլն։ Այսինքն իշխանության համար կան կոնկրետ դրված իրենց ներքին խաղի կանոնները, որոնք որևէ կապ չունեն օրենսդրության կամ սահմանության հետ եւ որոնք որ պահին ինչպես որ անհրաժեշտ է լինում, դրանք կիրառում են։ Եվ մի հարց էլ, իրենք որակել են սա խուլիգանության երկրորդ մաս, ճիշտ եմ հասկանում, որ դուք էլ նշում եք, որ դա ընդամենը վիրավորանք է, որը ապաքրեականացված է։ Եթե անգամ քաղաքացին հանցագործություն է կատարել, արդյոք տեղին է նման կերպ ձերբակալությունը, երբ քաղաքացին չի ընդդիմանում առհասարակ իրավաբանին, գլուխը ճզմել, իջեցնել ներքև եւ այլն։ Այդ կադրերը նախատեսված են մեկ մարդու համար, Նիկոլ Փաշինյանի, ով բավարարվածություն է ներքին ստանում, երբ որ ընդդիմախոսների նկատմամբ ուժային գործողություններ են իրականացում։ Տեսեք, ամենուրեք մեր շուրջը սպանություններ են, հանցագործություններ են, ծանր հանցագործություններ են, բայց իրավապահ համակարգը կամ քնած է, կամ աշխատում է ոչ օպերատիվ ռեժիմում եւ մենք չենք տեսնում կամ որպես կանոն չենք տեսնում այն հանցագործներին, որոնք 1, 2, 3, 4 մարդ են սպանում եւ հետագայում էլ հայտնվում են ոստիկանական բաժանմունքներում։ Բայց մենք տեսնում ենք մարդկանց, որոնց խոսքը ակնհայտորեն դուր չի գալիս իշխանություններին, շատ դեպքերում նաև քաղաքական խոսքը, որը նաև արտահայտվում է տարբեր հարթակներում, եւ իշխանությունը, կարծում եմ, փորձում է այսպիսի դրվագներով եւ պատկերներով նաև որոշակի զգուշացում անել դաշտում գործող մնացած բոլոր մյուս գործիչներին, կլինեն քաղաքական գործիչներ, հասարակական գործիչներ, մեդիայի ներկայացուցիչներ, որոնք իրենց կարծիքը նաև սոցիալական ցանցում են հաճախ արտահայտում, որ սա կարող է տեղի ունենալ յուրաքանչյուրիդ հետ։ Այսինքն մեր երկրում նաև այդ գործողությունները, որոնք իրականացվում են, սկսած ձերբակալություններից, խուզարկություններից, մինչև դատական պրոցեսներ եւ այլն, այստեղ իշխանությունը ունի հստակ մոտեցում, թե ում նկատմամբ ինչպես է վարվում, եւ քաղաքական ընդդիմախոսների նկատմամբ կա ընդգծված կոշտ, շատ դեպքերում նաև վիրավորական նաև մոտեցումներ։ Շնորհակալություն։ 168